Ինչո՞ւ ես վրաս նայում։ Ուզում եմ հասկանալ, թե ինչքան անամոթ ես։ Չեմ հասկանում, ինչի մասն ես խոսում։ Չէր քեզ, ես ամեն ինչ լսեցի։ Հետաքրքիր է, ինչ լսեցիր։ Ուզում ես բառացի կրկնեմ։ Պատկերացրու՞մ, հա։ Սիրում եմ քեզ, սիրում ես, հա, սիրում ես։ Ուսի ամոթը վերջ դու լավ։ Դեռ ինձ ես ամոթանք տալիս։ Իմ տան մեջ սիրուհուդ հետ ես խոսում ու չես էլ մտածում, որ կարող կինդ լսի։ Լսի չեմ հասկանում, դու ինչա պատկերացնում ես, որ սիրուհու հետ կարելի է տանից խոսալ, հա։ Բաթ, ում հետ էիր խոսում։ Ում ես պիտի խոսեմ, իմ ընկեր Գագոյի հետ էի խոսում։ Ու դու քո ընկեր Գագոյին ասում ես սիրում եմ քեզ։ Դեռ կատական ունենք։ Ու դու Գագոյին ասում ես չեմ դիմանա, ուզում եմ գամ մոտդ։ Այնս կուզենայ, որ հեռախոսս ձայնագրեր, մտի լսեր ու աման չէիր։ Լսի այ խելոք։ Դու չգիտես, թե ես ինչքան շատ եմ զանգ սիրում։ Գագոն նոր զանգ էր արասի մի պատմի, թե չէ չեմ դիմանա կգամ կասնեմ մոտ։ Ինչ ես ծիծաղում։ Մեկ-մեկ ինձ հիմար բաները քո մտքով ասի։ Սմբատ, գիտես չէ, եթե իմանամ, որ քո կյանքում կին է հայտնվել, ինչ կանեմ քեզ։ Ինչ կանես։ Կխեղդը։ Բայց քեզ ուրիշի հետ կփոխեմ կյանքս։ Սիրում եմ քեզ, կժուկս։ Արդեն 12-ից կեսա, չնկատեցի ոնց ժամանակը թռավ։ Ուզում ես գնաս։ Արդեն ուշ է։ Գնա էլի մնա։ Չեմ կարող։ Ինչի՞։ Նամանք անհանգստանա։ Հատ դուր զանգի ասա, ընկերոջը տանն ես մնալու, ինչքա որ։ Չէ, ինչի՞։ Մինավացի էլի, խոսքեմ տալիս, հետո անպայման կգամ։ Համել ես ընկերներ տանը սովորաբար չեմ գնում, չի հավատա մաման։ Սաս, ես էլ մտածում եի, որ կմնաս այսօր։ Ես պատկերացնում, թե ինչքան եմ քո կարիքս դին։ Չէ, իրոք, խոսք եմ տալիս, հետո անպայման կգամ։ Հա, կգաս, բայց չես գա։ Ինչո՞ւ չզանգեմ, չես գա, չէ՞։ Իհարկե չէ։ Կգամ խոստանալ։ Տեսնենք։ Լալիս, արդեն գնամ։ Ահա, լսում եմ, ասա։ Հետո։ Հասկացա, հասկացա, պարզա, հետո ին, հետո։ Դու չարեցիր, բայց ես արել եմ։ Խոսը, հա։ Չես լսում, ասեմ դու չարեցիր, բայց ես արել եմ։ Լավ, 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 պարզա, ես քեզ հետո կզանգեմ, լավ։ Եվոր, ինչա պատահել, չես տեսնում, խոսում եմ։ Ճիշտ ես մոռացել էի, որ դու զբաղվածության կենտրոնի տնօրենն ես։ Կներես, պապճան, ուղղակի ասի քեզ զգուշացնեմ, որ մորս այդ բոմժանոցից անել եմ։ Վրա մի տուր, հասկացա ինչ ես ասում, ես քեզ չեմ արգելում։ Ի՞նչ, արգել ես, դու միայն պետք է ուրախ լինես, պապ, որ քո տանցյալի սխալները փորձում եմ ես ուղղել։ Գևորգ, երբ որ մարդուն դատում են, նրա արարքները միջև վերջ մի լավ ծանրուտ հետև են անում։ Գիտես ինչ, ես մի բան չեմ հասկանում, որ դու մորս հետ ամուսնացել ես, չես երդվել, որ ինչ էլ որ լինի, տեր ես քո կնոջը, միջև մահ, պապ։ Գևորգ, ասել եմ, նորից եմ ասում, ես ինչ արել եմ, քեզ համար եմ արել։ Մտածել եմ, որ դա հարցի լավագույն լուծումն է։ Հա, ճիշտ է, ասել ես, որ մերս վատառողջա, լավ չի, եւ այլն, եւ այլն, դրանք ինձ չեն հետաքրքրում։ Տղա ջան, դու չես հասկանում, դու քո մորդ այդ վիճակում չես տեսել, դու դա չես պատկերացնում։ Դու դա պտի քո աչքով տեսնես, որ պատկերացնես։ Հիմա ես ինչ էլ ասեմ, միևնույնա, դու
դու դա չես պատկերացնի։ Հա բա ոնց, գլուխդ ազատել ես դժվարությունից, հիմա էլ վերագրում ես ինձ, իբր լավ բան ես արել ինձ համար։ Չէ, դու մարդ չես, հոգի չունես, սիրտ չունես։ Մորս առողջության մասին մտածեիր, ոչ մի բան չես ձեռնարկել։ Ես հրաշագործ չեմ։ Ասա դե խոսա, մորս որ հիվանդանոցն ես տարել, ում են ես խորտակցել, ինչ դեղեր ես առել, որ հիմա էլ ասում ես մերս անբուժելի է, ասա դե խոսա։ Ես մեղավոր չեմ, քո մորը հոգեկան վիճակը շատ բարդացավ։ Մեղավոր չես, կարող է, բայց դու ինչ-որ մի բան կարայիր ձեռնարկեիր, պապ։ Ոչ թե ազատվեիր նրանից, ինչպես կազատվեիր տան անպետք իրերից։ Դու մարդ չես, սիրտ չունես, հոգի չունես։ Ես քո մորդ սիրել եմ, սիրելով եմ ամուսնացել նրա հետ։ Սիրել ես, երբ որ ինքը հիվանդանոցից դուրս եկավ, ես ամեն ամիս նրան կլորի գումար եմ ուղարկել, անգամ տուն եմ առել, բայց նրա հոգեկան վիճակը շատ անկայուն էր, ես չգիտեմ թե այդ փողերը նա ինչ արել, չգիտեմ։ Սիրել ես, չէ, դու չես սիրել, պապ, այդ սեր չի։ Գերգ, դու չես հասկանում, չես հասկանում։ Գիտես ինչ, մորս կոտնված գումարը պետ չեր, մորս մասին դու պետի հոգ տանեիր, որ դու փողերը տվել ես, փողերը ուղարկել ես, գոնե գիտես տեղ հասելա թե չէ, գիտես։ Գիտեմ, ես չեմ հետաքրքրվել։ Բա տեսնում ես, դու անգամ չես հետաքրքրվել, ոնց կարող ես սիրել, հա սիրել ես, շատ լավ սիրել ես, բա ոնց, սիրում ես, մինչև հիմա։ Գեորգ, մի րոպե։ Ես մի բան եմ ուզում քեզնից խնդրեմ, գոնե հիմա ինձ լսի, մի անգամ ինձ լսի,